Սոնա Շեգելդյան։ Լատվիայի Յուրմալա քաղաքում ավարտված «Նորալիք 2010» միջազգային երաժշտական մրցույթում 288 միավորով հաղթող է ճանաչվել հայաստանցի երգչուհի Սոնա Շահգելդյանը։ Երգչուհին մեկ միավորով առաջ է անցել ուկրաինացի երգչուհի Տատյանա Շիրկոյից եւ գրավել առաջին հորիզոնականը։ Երրորդ հորիզոնականում հայտնվել է Էստոնիայի ներկայացուցիչ Ուկո Սուվիստեն։ Մրցույթին մասնակցել են 16-ից 30 տարեկան երիտասարդ կատարողներ աշխարհի 12 երկրներից։ Հայաստանցի երգչուհին խոստացել է որպես մրցանակ ստացած 50 հազար եվրո դրամական պարգևի մի մասը հատկացնել անօթևան կենդանիներին օգնություն ցուցաբերելու համար։ Спасибо. Сона Шахгельдян, Армения! Браво, Сона! Друзья, внимание! 11, 11, 11, 11, 11, 11, 11, 11, 11! Потрясающе! Вот это да! Феерическая победа! Мне кажется, это впервые за 3 дня жюри так единодушно. Сона Шахгельдян, Армения, получает наивысший балл от жюри. Потрясающе!